Անկախության տոնի առիթով ուղերձ է հղել նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը, որում ասվում է. Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Անկախության տոնի առիթով ողջույն ենք հղում և հայրապետական մեր օրհնությունը բերում մեր ժողովրդին՝ Հայաստան, Արցախ և Իսփյուռս։ Անկախության տոնի խորհրդով արժևորում ենք հայրենի պետականությունը վերակերտելու մեր ժողովրդի պանծալի ուղին, որն անցել ենք հայրենիքում ազատ կյանք կառուցելու արդար հույսերով, հաղթահարելով բազում դժվարություններ և կրելով մեծ զոհողություններ։ Մեր ձեռքբերումները և վերընթաց ուղին այսօր քաջալերանք են մեզ հայրենիքով միասնական և համերաշխ ոգով իրագործելու մեր բոլոր իղձերը, արիությամբ դիմագրավելու ներկայ մարտահրավերները և նվիրումով ու սիրով շնացնելու մեր երկիրն ու ազգային կյանքը։ Այս տեսլականով մաղթում ենք մեր ժողովրդին հայրենյաց սիրո նորոգված ոգի, գործելու նորոգված եռանդ ու պատասխանատվություն և նոր հաղթանակներ։ Աղոթքենք բարձրացնում երկինք, որ Տերը ամենախնամիր Սուրբ Աչի ներքո խաղաղության մեջ պահպանի հայրենի մեր երկիրը, հավատքով զորացիալ ու շնորով լեցուն պահի մեր ժողովրդին, մարմնավորելու ազգային զարթոնքի իր բոլոր իղձերն ու տեսիլքները։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերը, շնորհները և խաղաղությունը թող լինեն մեզ հետ և բոլորի։ Ամեն։ Հայաստանի Հանրապետության անկախության 27-րդ տարեդարձի առիթով սեպտեմբերի 21-ին վաղ առավոտյան Հայաստանի և Արցախի Հանրապետությունների հոգևոր և պետական բարձրաստիճան այրերը այցելեցին Եռաբլուր Պանթեոն։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Արմեն Սարգսյանը, Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն ու այլ պաշտոնյաններ իրենց հարգանքի տուրքը մատուցեցին մեր պետականության կայացման գործում նպաստ բերած և հանուն հայրենիքի զոհված ազատամարտիկների, զինվորների շիրիմներին։ Վեհապար հայրապետի հանդիսապետությամբ հոգևոր դասը աղոթեց և խնկարկեց Եռաբլուրում հանգչող քաջարի հայորդինների հիշատակը։ Առաջին հաղթական դրոշը ես եմ դրել Աղդամի Ալրաղացի գլխին։ Առաջին հաղթական դրոշը գեներալ մայոր Սամվել Սաֆարյանի հետ միասին։ Անկախությունը ձեռք ենք բերել թանկնով և նաև հպարտություն ենք ապրում դրանով, անկախ պետություն ենք ստեղծել, կայացած սպանագում ենք, որը նաև մեր երաշխավորն է հենց այս անկախության։ Մեծ ոգևորություն ես ապրում, երբ որ ապրում ես, հասկանում ես, հենց այսօր ավելի ես հասկանում, որ անկախ երկրում ես ապրում դու, որ կա Հայաստանի Հանրապետությունը ու դու Հանրապետության քաղաքացի ես։ Այս անկախության տերը տիրականը մենք ենք, մեր ժողովուրդն է, եկել ենք մեր տղերքի մոտ, մեր տղերքի հետ միասին տոնում ենք մեր անկախությունը, որը հենց հայ ժողովուրդն է ձեռք բերել, այս կռվող տղերքն են ձեռք բերել, որոնք պարկած են Եռաբլուրում։ Ամենամեծ տոնն է հայ ազգի համար, անկախ ապրելը դա մեր բոլորիս երազանքն է եղել։ Այսօր մեր իրականությունը համապատասխանեց այսօրվա օրին, բոլոր ազգովի ուրախանում ենք և շնորհավորում ենք մեր ազգի բոլորին, մանուկից մինչև ծեր։ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդն ընդունեց անկախության հռչակագիրը, իսկ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին անցկացված հանրաքվեյում հայ ժողովուրդը հաստատեց անկախ պետականություն ստեղծելու իր կամքը։ Արդեն 27 տարի հայ ժողովուրդը իր պետականությունն է կերտում։ Անկախությունը դա սրբազան խորհուրդ է, որը չես կարող բարերով արտահայտել, դա ապրում է, դա պայքար է, դա զոհաբերություն է, և մենք այստեղ Եռաբլուրում այն տղաների շիրիմների վրա աղոտ բարձրացրեցինք առաստված Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ այն հոգիների համար, ովքեր իրենց կյանքը տվեցին հանուն այս գաղափարի, հանուն այդ վեհ անկախության, որ մեր հայրերը միշտ երազել են տեսնել, ապրել, իսկ այսօր մենք որպես ժառանգորդները պետք է պահպանենք այն սրբությամբ, պահպանենք ամենայն պատասխանատվությամբ, հոգևորական թե աշխարհիկ։ Լուսինե Բալյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ Ապարանի շրջանի Սարալանջ գյուղի համար սեպտեմբերի 21-ը եռակի տոն է։
Գյուղը միաժամանակ նշում է Հանրապետության անկախության 27-ամյակը, գյուղի ուխտի և Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերաոցման օրը։ Սարալանջում ընդամենը 45 տնտեսություն կա։ Սուրբ Աստվածածինն էլ գյուղի միակ եկեղեցին է, մեծի ու փոքրի աղոթատեղին։ 19-րդ դարի կառույցը խորհրդային տարիներին կիսել է մյուս բոլոր եկեղեցիների ճակատագիրը։ 2000-ականներից սկսվել է եկեղեցու և գյուղական համայնքի հոգևոր զարթոնքի շրջանը։ Եկեղեցու վերանորոգման գործընթացը սկսել է լուսահոգի Ամալիա Մարկոսյանը։ Այսօր նրա որդին ու ամբողջ գյուղն է շարունակում տարիներ առաջ սկսածը։ Տասնամյակների ընթացքում գյուղն իր համեստ հնարավորություններով կարողացավ ամբողջությամբ ոտքի հանել եկեղեցին։ Պատերը, տանիքը, հատակը գրեթե ամբողջությամբ ավերված էին։ 2007 թվականին մենք կազմակերպեցինք մամայի հետ միասին, որ պետք է ֆինանսավորենք ամբողջ գյուղի երիտասարդությունը, գյուղի համայնքը, բոլորը կցվեցին այս աշխատանքին ու վերակառուցեցին եկեղեցին։ Արագածոտնի թեմի հոգևոր առաջնորդ, գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը Սրբալույս Մյուրոնով ու աղոթքով վերաուծեց եկեղեցին, որին հաջորդեց պատարակը։ Եկեղեցու հոգևոր հայրերը սարալանջցիներին մեկ անգամ ևս հիշեցրին Աստծո խոսքի, աղոթքի զորության ու հավատի հրաշագործ զորության մասին։ Աստծո խոսքը այսպես է ասում, փոքրի մեջ հավատարիմ կլինեք, մեծ բաներ կվստահեմ ձեզ։ Այսօր մենք մի փոքրիկ գյուղում ենք, բայց ունենք փոքրիկ հավատարմություն, որը զորեղ է, որը նման է Մանանեխի հատիկի հավատքին ու մեր աղոթն է, որպեսզի այս օրնությունը, այս ուրախությունը, այս հավատքով, այս զորությամբ տարածվի ամբողջ մեր երկրի համար։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Thank you.